Բարև ձեզ, Կրկին Ուրբաթիրիկունն է եւ շաբաթվա գլխավոր իրադարձություններն ամփոփում ենք ուժեղ Հայաստան-Ռուսաստանի Ընդհանուր Միության Շարժման Գործադիր Կոմիտեի անդամ, Սահմանադրական Իրավունք Միություն Կուսակցության նախագահ Հայկ Բաբուխանյանի հետ։ Պարոն Բաբուխանյան, շաբաթվա գլխավոր իրադարձությունը թերևս Հայկ Մարությանի շուրջ, հա, ստեղծված աղմուկն է։ Իմ քայլը խմբակցությունը Երևանի ավականով որոշեց, որ պետք է անվստահություն հայտնի Հայկ Մարությանին։ Ինչ կասեք այս գործընթացի մասին եւ ինչու հենց հիմա։ Ինչու հիմա, որովհետև սա վերջի սկիզբն է այդ քպեական այդ խառնամբոխի, հա, որ եկավ լցվեց բոլոր մակարդակներում, քաղաքապետարան, ազգային ժողով, կառավարություն, թաղապետարան, գյուղապետարան, այդ խառնամբոխի վերջի սկիզբն է, որովհետև այդտեղ գիտեք ինչ տեղի ունեցավ, երկու խմբավորում ձևավորվեց իրենց ներսում։ Մի խմբավորումը դա այն ծայրահեղական սորոսականներն են, այդ թվում Հայկ Մարությանը, որոնց ժամանակին, ուրեմն, որպես սորոսական կարգադրել են, ուրեմն, Նիկոլին, որ նա վերցնի իր թիմում եւ իր թիմում, ուրեմն, դա շատ կարեւոր եւ առանցքային պաշտոններ։ Եվ կա երկրորդ խումբը, որը որ էլի սորոսական են, նիկոլականների մի խումբ, որը էլի սորոսական են, բայց մի քիչ սորոսական են, հաստատ սրանք։ Եվ այս երկու խմբի միջև անցավ սև կատու, եւ հիմա նրանք իրար մեջ կռվի մեջ են, որովհետեւ այն մի խումբը, որտեղ կա նիկոլականները, ուրեմն, իրանց իշխանությունը փայատիրական է այն առումով, որ նիկոլականների մեջ իրենց փայը կամ ուրեմն ակցիաների մի մասը, հա, ունեն ամերիկացիները, մի մասը եվրոպացիները, մի մասը սորոսականները, մի մասը այս 3 տարվա մեջ կամաց-կամաց ռուսները, ասենք, մի 10% ակցիա են ուրեմն ձեռք բերել, հա, ասենք, խոսքը ասենք ազդեցության տարբեր կենտրոնների մասին է։ Եվ կա մի խումբ, որի վրա ոչ մեկ ուրիշ ազդեցություն չունի, կա Սորոս եւ Սորոս ազդում է։ Հիմա այս երկու խմբի միջև տեղի է ունենում կատաղի պայքար իշխանության համար։ Եվ այդ կատաղի պայքարը թելադրված է իրենց տերերի կողմից, որտեվ, ասենք, սորոսականները դժգոհ են Նիկոլից, որ նա անում է էլի այդ հակառուսական քաղաքականությունը, բայց չի անում այն աստիճան, որը կցանկանային օրինակ սորոսականները, հա, կամ սորոսականների խնդիրը շատ ուժեղ ձևով աջակցելն է Թուրքիային, հա, եւ ուրեմն Նիկոլելի անում է դա, բայց ասենք մեկ դանդաղ է անում, այն տեմպով չի անում, որ կցանկանային սորոսականները, եւ սորոսականները ինչ էին ասում, Սորոսի անձամբ է ասել, չէ՞, պետք է աջակցել Թուրքիային, որպեսզի նա ոչնչացնի Ռուսաստանը։ Հիմա այդ նիկոլականների այն թիմը, որը որ կա, ուրեմն, որը ասենք 75%-ով է սորոսական, իրենք համարում են, որ նա դանդաղ է իրենց պատվերները կատարում, իսկ այս թիմը, որը 100%-ով է սորոսական, ավելի արագ է կատարում։ Պաստորեն ստացվեց, որ հիմա էլ սևերի ու սպիտակների բաժանվում են իրենք իրենց ներսում, հա, իրենց թիմի մեջ։ Իրենք իրենց մեջ բաժանվել են իշխանության կռիվը, եւ իհարկե այդ իշխանության, իրենց համար սա իշխանության կռիվ է, պրեմիայի կռիվ է, ասենք, պաշտոնի կռիվ է եւ այլ։ Իրենց տերերի համար դա իրենց ծրագրերի իրականացման կռիվն է, որը որ ասենք ամեն մեկ ունի իր պատկերացումները այդ ծրագրերի արդյունքների, տեմպերի, մեթոդների մասին եւ այլ։ Բացի դրանից դուք լավ հիշեցրեցիք, որ սև սպիտակը հենց այդ հայկոն էր, որ լինելով ծայրահեղ սորոսական եւ պատահական չի, չէ՞, որ ծաղրացուին բերեցին, դրեցին քաղաքապետ։ Դա պատահական չէր։ Չէ՞, որ դուք տեսնում եք այլ երկրներում նույն բանն է կատարում, ծաղրացու, օրինակ Ուկրաինայում, հա, ծաղրացու Զելենսկուն, որը ծաղրացու էր, ընդհանրապես կինոյում ծաղրացուի դեր էր կատարում, այդ ծաղրացուին դրեցին պրեզիդենտ։ Նույն Ուկրաինայում, ուրեմն, բանին, բռնցքամարտիկին, որը որ կարծես թե ուրիշ գործ չգիտեր անելու, հանկարծ դրեցին քաղաքապետ, հա, Հայաստանում տեսակ Նիկոլին փողոցից բերեցին ու նիկոլականներին բերեցին, դրեցին պաշտոնների, այս մի ծառայացուին բերեցին, դրեցին քաղաքապետ։ Սա մեթոդ է, որովհետև եթե գիտակ մարդու դնես, փորձված մարդու դիմես եւ գրագետ մարդու դիմես, այ ուրեմն բնականաբար այդ մարդը բավականին նաեւ ինքն է անկախ իր գործողությունների մեջ, սա մեկ, եւ երկրորդը, այդ մարդը
Ինչո՞ բանի տիրապետում է, մտքի է տիրապետում փորձի գիտելիքների եւ այդքան հեշտ չէ նրան, այսպես ասած, խաղալիքի նման, ուրեմն խաղացնել։ Եվ Հայկոն, որը մենք գիտենք ինչ ազդեցությունների տակ է, նույն չեխական, ուրեմն որոշ, ուրեմն համակարգերի կողմից, կնոջ միջոցով եւ Հայկոն, որը որ իր ժամանակի մեծ մասը Պրագայում էր անցկացնում, ոչ թե Երևանում, այդ Հայկոն, թողենք որ քաղաքը քանդվում էր իր օրոք, թողենք որ ուրեմն վաճառվում էր, նույնիսկ երթևեկել ճանապարից մասը կտրում էին, ճանապարից մեքենան հետո գալիս էր, պետք է շրջանցիր, խանութ են սարքել, կարող ենք հենց հիմա գնալ տեղը ցույց տանք, հա, մեքենան գալիս է, հիմա շրջանցում է այդ տեղը, որտեղ այդտեղ խանութ են սարքել, եւ այսպես նորից շարունակում է։ Թողենք որ ուրեմն վաճառվել են մայթեր, վաճառվել են ուրեմն այն կանաչ տարածքներ, հենց մի քանի օր առաջ ծառեր էին կտրում ավանում, մի քանի օր առաջ, երևի 2 օր առաջ, հա, հիմա թողենք դա, այստեղ իհարկե խնդիրը ավելի շատ գլոբալ է, ինչ կրվեսա, Նիկոլը վախենում է, որ սորոսականները նրան կգցեն, որտեղ սորոսականների կողմից արդեն նույնիսկ բավականին լուրջ թիմ է ձևավորվել, եւ այդտեղ էլ, եւ Ալենն է այդտեղ, հա, եւ այլ ուրեմն դեպքեր եւ դեմքեր, հա, եւ եւ ուրեմն որոնք պատրաստվում են, փորում են տակ, այսպես ասած, հա, եւ Նիկոլը հակահարվածներ է հասցնում, մեկին ուրեմն գործից է հանում, մեկին ուրեմն խայտառակ է անում, ոնց որ Ալենին հայտարար կարեցին, հա։ Փաստորեն ստացվում է, որ Նիկոլ Փաշինյանի ֆոնին Հայկ Մարությանի հեղինակությունն ավելի բարձր էր, հա, կոնե հոխանձնողի, այսպես ասած, պիտակ նրա վրա չկա, եւ մրցակից է տեսնում նաեւ Նիկոլ Փաշինյանը Հայկ Մարությանի մեջ։ Դե, ինչպես Տիգրան Ավինյանին, հա, որ չեզոքացրեցին ըստեյության։ Տիգրան Ավինյանը նույնպես այդ սորոսական թիմի ներկայացուցիչ էր, որը շատ կարկառուն սորոսական էր, եւ նրան նույնպես չեզոքացրեցին, որովհետեւ այս երկու թիմերի մեջ կա մրցակցություն, շատ կատաղի մրցակցություն իշխանության համար, եւ ուրեմն ոչ թե մեկի հեղինակությունը շատ է, մեկին հեղինակությունը քիչ, պարզապես երկու թիմ իրար այն աստիճանեն ատում եւ ուզում են իրանց ոչնչացնել, որպեսզի ուրեմն մեկը տիրի պաշտոնի, իսկ իրանց ստերերը որպեսզի իրանք իրականացնեն այն ծրագիրը, որ իրանք նախագծել են։ Պարոն Բաբախանյան, կարծես թե ավելի վատ վիճակում ենք հայտնվում, երբ պարզում ենք, թե ով է լինելու հաջորդ քաղաքապետը, որովհետև խոսքը Հրաչյա Սարգսյանի մասին է, նա այժմ փոխքաղաքապետի պաշտոնն է զբաղեցնում, ու հատկանշական է այն, որ իշխանությունը, եթե պատճառաբանում է Հայկ Մարությանի դեպքում այն, որ խզվել է իշխանության եւ նրա միջև կապը, քանի որ նա քաղաքական թիմ այլևս չի ներկայացնում, Հրաչյա Սարգսյանն է ներկայացնում իր առաքելություն կուսակցությունը, որը ըստ էության գոյություն էլ չունի, քանի որ առաքելություն կուսակցության հիմնադիրները հիմա այլ կուսակցություն են ստեղծել եւ նրա հետ էլ բոլորովին կապ չունեն, հա։ Ինչ կասեք այս մասին, ըստ էության դառնում է քաղաքապետ մեկը, որին ընդհանրապես որևէ մեկը չեր ճանաչում ինչեւ այս պահը։ Դե գիտեք, եթե մարդ մի ընդհանուր թիմի, հա, Նիկոլիզմի ներկայացուցիչ է, ապա այդտեղ որևէ լավ բան սпасել հնարավոր չէ։ Նիկոլիզմի ներկայացուցիչները անկախ նրանց անուն ազգանունից, ну ճանապարհ չունեն անցած ոչ մեկը, գրեթե այդպես մարդ չկա, հա, կամ եթե ճանապարհ են անցել, ավելի լավ չանցնեն, որովհետև խայտարակ ճանապարհ է, հա, որևէ լավ բան սпасելիք իհարկե մենք չունենք, այդ թիմը պետք է ամբողջությամբ հեռանա անկախ այդ թիմի մեջ եղած թևերից, որոնք իրար մեջ կռվեն տալիս, հա, ոնց որ այսօր, եւ իմ կարծիքով այդ կռիվը դա այն նշանն է, այն մարկերն է, որ շատ շուտով ամբողջ թիմը կգնա, ուրեմն կսուզվի ջրի տակ եւ մենք կբրսնենք այդ ուրեմն վիճակից, ինչպես օրինակ երբ որ նավը սուզվում է, հետը սուզվում են ուրեմն բոլոր առնետները այդ նավի, բայց ափսոս նավը, ախր նավը մեր երկիրն է, այ մեր երկիրը սուզվում է, այդ իրանց մեջ գզվրտվում են, փոկում են ինչ որ աթորներ իրարից, բացահայտում են մեկը մյուսին ԶԼՄ-ներում, հա, կազմակերպում են ինչ-որ շոուներ մեկի դեմ, մեկը մյուսի դեմ շոուներ է կազմակերպում, դա նրանք անում են, բայց ընդհանուր առմամբ նավը խորտակվում է, եւ դա ամենավտանգավորն է, իսկ թե հիմա կլինի այս մեկը, այն մեկը, այս մի դուխովը, այն մի դուխովը, հա, մեզ համար
ճիշտ ասած որևէ էական տարբերություն չկա։ Բոլորն էլ զբաղված են եղել այս 2-3.5, հա, դա արդեն տարի զբաղված են եղել բանով, քայքայելով, ոչնչացնելով, նավը խորտակելով, նավից մի բան փոկելով, ճշնամուն այդ նավից մի բան փոկելը ծախելով, դրանք են, այդպիսին են։ Եվ ես չեմ ուզում մտնել ուրեմն այսպեսի սոխի ասմա եւ սխտորի տարբերությունը, որը սկսենք քննարկել, բայց այսօր դիսոնանս է, հա, միջակնդիմադիր գործիչների միջև, քանի որ իմ քայլն է վստահություն, անվստահություն հայտնում Հայկ Մարությանին, սկսել են պաշտպանել Հայկ Մարությանին։ Ի վերջո որ դեպք, որ կողմ, հա, պետք է գնալ այս դեպքում։ Գիտեք, ոչ մի կողմը պետք չի գնալ, որտեղ եմ ասում։ Նույն այդ հանցավոր այդ խմբի ներկայությունները իրենց մեջ բաժանում են ազդեցության ոլորտներ, հա, ոնց որ ասենք մաֆիան, ոնց է գոհական գողականներ ինչ որ մեկ-մեկ հավաքվում են, հետո սկսում են բաժանել, որ թաղամասում, ով որտեղ պետք է ուրեմն իր գործը անի, հետո չեն հասկանում իրար, սկսում են երկարակել, հետո մի խոսքով, այդ մի process է, որը որ նման process-ում հիմա նույնն է, որ ասես դու ես մի, այսպես կրիմինալ խմբավորման կողմնակից ես, թե ես ընդհանուր մի կրիմինալ աշխարհ է, հիմա ես ընդհանուր այս դուխով կրիմինալ աշխարհն է, հա, որը որ մենք պետք է հեռացնենք։ Կրիմինալ քաղաքական առումով, հայրենասիրության առումով, հայրենիքի հանդեպ կատարած իրենց գործերի առումով։ Ինչպես նաև իհարկե քաղաքի առումով նույնպես, որովհետև ես ասացի, վաճառվել են այգիների տարածքներ, վաճառվել են տեղեր, որտեղ պետք է կառուցվեին դպրոցներ, դպրոցների փոխարեն վաճառվել են տեղեր, որպեսզի ինչ որ մարդիկ իրենց շքեղ առանձնատներ կառուցեն, վաճառվել են մայթեր, վաճառվել են երթևեկելի փող, այդպիսի բան ընդհանրապես չեմ հիշում, որ շատ բան ենք տեսել քաղաքում, շատ բացական երևույթներ ենք տեսել 90 թվականից հետո, բայց մենք երբեք չենք տեսել, որ վաճառվի երթևեկելի մասը, այդպիսի բան հենց չենք տեսել։ Սա Հայկոյի այդ մի կլոունի նորամուծությունն է, հիմա հաջորդ ինչ նորամուծություն կանի չգիտեմ, բայց դա էական բան չի։ Իսկ երբ որ անդիմադիր իրենց անվանող գործիչները սկսում են պաշտպանել, գիտեք ինչ, հավանաբար ինչ-որ մի բան օգուտ են տեսել սրանից, այդ մի կտոր հող են տեսել, կամ չգիտեմ ինչ են տեսել, կամ փող են տեսել, կամ մի հարց լուծել են իրենց համար, հիմա պաշտպանում են։ Գուցե դա է, գուցե այդ անդիմությունը, գիտեք ինչ, անդիմությունն էլ է, չէ՞, բազմաշերտ, բազմաշերտ խմբավորման ինչ որ բաների բաժանած, եւ ամեն մեկը ունի ինչ որ թելեր այստեղ այնտեղ, գուցե այդ ձեր ասած, ես չգիտեմ կոնկրետ ու մասին է խոսքը, բայց հավանաբար նաեւ կան ինչ որ այդ ընդդիմություն կոչեցյալի թիկունքում կանգնած ինչ որ ստվերային ուժեր, ներքին թե արտաքին չգիտեմ, բայց կարող են եւ ներքին լինել, եւ արտաքին լինել, եւ այդ ստվերային ուժերը, որոնք չեն երևում, բայց իրականում ուրեմն այդ ընդդիմության աշխատանքը կազմակերպում են եւ պլանավորում են, այսպես ասած, տվել են, իջեցրել են հանձնարարություն, ինչպես ասում են, եւ հանձնարարությունը հետեւյալն է, որ պաշտպանել սրան եւ ուրեմն ոչ թե նրան։ Քաղաքային իշխանության այս աղմուկի ֆոնին կորավ ընդհանրապես մամուլից այն տեղեկությունը, թե ի վերջո Բրյուսելյան հանդիպումները ինչ արդյունքներ ու հետևանքներ կունենան, հա, Նիկոլ Փաշինյանը ազդարարեց, որ սա կոմունիկացիաների բացում է, որոշել են արդեն եւ պայմանավորվածություն իրականություն է դառնալու, մենք ճանապարհ ենք ունենալու Ադրբեջանով Իրան, Ռուսաստան, սա կարող ենք դրական համարել, թե ոչ։ Այն, որ Նիկոլը մասնակցեց Բրյուսելյան հանդիպմանը, որի, այսպես ասած, քավորը, հա, Ֆրանսիաներ, Եվրամիություններ, որը որ ոչ մի ֆորմատով չի տեղավորվում, հա, մենք ունենք Մինսկի խմբի ֆորմատ եւ ունենք Ռուսաստան, Հայաստան, Ադրբեջան ֆորմատ։ Հիմա ոչ թե բանակցային է, բայց էլի ինչ որ հարաբերվելու ֆորմատ է 3+3-ը, հա, բայց այդպիսի ֆորմատ Հայաստան, Եվրամիություն, Ադրբեջան չկար։ Եվ այն, որ Նիկոլը որոշեց հիմա էլ Արցախյան հարցի կարգավորման, ուրեմն, օրակարգը տեղափոխել նոր ֆորմատ, նոր հարթակ, որը կասկածելի հարթակ է այնքանով, որ ոչ մի օգուտ մեզ չի տվել, հա, եթե ասենք, եթե պատերազմի ընթացքում Ֆրանսիան, չգիտեմ, օրինակ իր գործընկեր Թուրքիային, հա, ՆԱՏՕ-ի բանով առումով գործընկեր ՆԱՏՕ-յական Թուրքիային, ՆԱՏՕ-յական Ֆրանսիան, ասել, որ ես քեզ արգելում եմ
կհանենք ՆԱՏՕ-ից, կբարձրացներ հարցը ՆԱՏՕ-ում, ՆԱՏՕ-ի խորհուրդը հավաքեր շտաբ, ՆԱՏՕ-ի ուրեմն շտաբ-կվարտիրային բանում հավաքեր, ասել, գիտեք ինչ, մենք դատապարտում ենք Թուրքիային, արգելում ենք եւ պահանջում ենք, որ ինքը հեռացվի ՆԱՏՕ-ից, որովհետեւ նա ռազմական գործողությունները ըստ էության անմիջական ռազմական գործողությունները ծավալել Լեռնային Ղարաբաղի ժողովրդի դեմ, ես կասեի, հա, Ֆրանսիան ինչ որ, բայց Ֆրանսիան այդպեսի բան արել է, ոչ, Ֆրանսիան զորք է ուղարկել, ոչ, Ֆրանսիան զենք է ուղարկել, ոչ, Ֆրանսիան փող է ուղարկել, որպեսզի մենք ռազմաճակատ ինչ որ բան ուղարկենք, ոչ, բայց Ֆրանսիան ինչ է արել, որ հանկարծ այսօր Ֆրանսիան դառնում է ուրեմն մի երկիր, որը այս մեզ ուրեմն բանակցային սեղան է նստում այդտեղ եւ այլ։ Նիկոլը շատ կոպիտ սխալ, հերթական կոպիտ սխալ է, որտեղ ես ասեցի, Նիկոլի մեջ յուրաքանչյուր կողմ ունի իր ակցիան, մասնաբաժինը։ Հիմա ֆրանսիական մասնաբաժինն է, այսքան է, եվրամիությունն է, այսքան է, միած։ Հիմա այս մի մասնաբաժինն է սկսեց աշխատել։ Այս աշխատել, ասում չէ, որ ես էլ ունեմ քո մեջ իմ մասնաբաժինը, այդ ես մասնաբաժինն ես աշխատացնում եմ։ Ինչպես Մակունցի մեջ էր մշակույթը, հա, այդպես էլ Նիկոլի մեջ են, ուրեմն աշխարհի շատ տերերը։ Ու ամեն մեկը ունի իր բանը, լծակը, որով ինքը աշխատեցնում է։ Դա կոպտագույն սխալ էր, արտաքին քաղաքականության կոպտագույն սխալ էր, որ Նիկոլը ևս մի հարթակ ստեղծեց եւ իբր թե այդ հարթակում ինչ որ հարց լուծվեց, այն հարցը, որը առանց այդ էլ լուծված էր արդեն միջև այդ Մոսկվայում։ Խոսքը երկաթ գծի բազմա մասին էր, բազմիցս այս մի տարի է ասվում էր, մի տարի է։ Բան, ինչ էր պետք Նիկոլին, եթե Նիկոլին պետք էր ցույց տալ, որ Ֆրանսիան է այստեղ հարց լուծողը, ուրեմն Նիկոլը հերթական իր սխալ եւ ես կասեի դավադիր քայլը կատարեց հայ Հայաստանի հանդեպ, հա, որովհետեւ Ռուսաստանը բնականաբար պետք է հարց տա, այդ տղա ջան, ես քեզ պահեմ, ես զորքը ուղարկեմ, ես իմ բյուջեից այս հսկայական գումարներ ծախսեմ, որ զորքը այնտեղ մնա, հա, բայց ես քեզ քո այդ բանակցեմ, ես բերեմ հասնեմ գործը նրան, որ այո, երկաթգիծը պետք է բացվի, իսկ դու գնում ես Ֆրանսիա, այդտեղից ուրեմն զեկուցում ես ընկեր Մակրոնին, որ ուրեմն շատ լավ է, քո քավորությամբ մենք այսպիսի հարց լուծեցինք։ Սրան զուգահեռ մեկ այլ իրադարձություն է տեղի ունենում, հայ-թուրքական հարաբերություններն են շատ ակտիվորեն միանգամից սկսել, հա, կարգավորել, այսպես ասած, արդեն իսկ արտաքին գործերի նախարարությունները, թե Թուրքիայի, թե Հայաստանի հաստատել են, որ հատուկ ներկայացուցիչներ են նշանակելու այդ բանակցությունները վարելու հետ կապված։ Ինչ սпасել սրանից եւ արդյոք դրանք նախապայմաններով են լինելու թե ոչ, եւ եթե Հայաստանն ընդունել այդ նախապայմանները, սա նշանակում է, որ մենք արդեն իսկ հրաժարվել ենք թե ցեղասպանության ճանաչումից եւ համաձայնել ենք ճանաչել Թուրքիայի ու Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, Կարսի պայմանագիրը։ Տեսեք, Թուրքիայի հետ հարաբերությունները ընդհանրապես պետք է զարգացնել, իհարկե պետք է։ Մենք հարևան պետություններ ենք եւ ինչ որ հարաբերություններ պետք է ունենանք, ճանապարհներ պետք է բացենք։ Այլ բան է, որ դա մենք պետք է անենք այն ժամանակ, երբ որ կամ ավելի լավ կլներ, եթե մենք անենք այն ժամանակ, երբ որ մենք որպես պետություն ուժեղ ենք։ Այն ժամանակ իհարկե Թուրքիան դրան չգնաց, որովհետև Թուրքիան նաև ընկավ Ադրբեջանի ազդեցության տակ եւ ուրեմն սկսեց նախապայմաններ թելադրել եւ այլ։ Հիմա շատ թույլ վիճակում ենք, շատ թույլ վիճակում ենք։ Բնականաբար այս իշխանությունը, այդպիսի բարդ գործ, ինչպիսին է Թուրքիայի հետ հարաբերություններ ձևավորելը, եթե անի, կանի ի վնաս Հայաստանի, որովհետև այս իշխանության մեջ, այս չակերտավոր իշխանության մեջ, հա, չկան մարդիկ, չկան մասնագետներ, չկան նաև մասնագետներ, ովքեր մտածեն հայակենտրոն նպատակներով, հա, ինչ որ արել են, միջև հիմա ձախողել են, մի բան չկա, չէ՞, որ սրանք առած լինեն եւ ձախողած չլինեն։ Հա, նույնպես կձախողեն եւ խայտառակ ուրեմն արդյունքներ կստանանք նաեւ այս գործընթացից։ Դրա համար գործընթացի մեջ ներգրավել են Ժիրար Լիպարիցյանին, որպես այսպես։ Ավելի վատ։ Ավելի վատ, ով է Ժիրար Լիպարիցյանը, մենք լավ ենք հիշում Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակներից, այսինքն, քանի որ սրանք Լևոն Տեր-Պետրոսյանի ժառանգորդներն են, քաղաքական, գաղափարական, կադրային, հա, կադրային շատ կարևոր, այդ թվում Ժիրար Լիպարիցյան եւ այլն։ Հա, սրանք ուրեմն նույն գիծն են տանում, ինչ որ տանում էր Լևոն Տեր-Պետրոսյան, իսկ Լևոն Տեր-Պետրոսյանը դա ապացուցված է, որ նպատակ ուներ հրաժարվել ցեղասպանության
ճանաչումից, միջազգային ճանաչումից, նպատակ ուներ ուրեմն կտրել Հայաստանը Ռուսաստանից, նպատակ ուներ բոլոր ազգային արժեհամակարգը կազմող հիմնասյուններից ուրեմն հրաժարվել, նպատակ ուներ մոռանալ Արևմտյան Հայաստանը, նպատակ, սրանք նպատակներ են, որոնք բազմիցս գրվել են, հրապարակվել են, որևէ նոր բան չեմ ասում, եւ իսկ Նիկոլը եւ այս Շայկան իրը, հա, դրանք պարզապես այդ ժառանգորդներն են, պարզապես ավելի քիչ կրթված, ավելի քիչ դաստիարակված, ավելի այնպես մի տեսակ թշվառ տեսք ունեցող, եթե Լևոնը գոնե գիտնական էր, գիտությունների դոկտոր, այսպես ասած, ուներ համապատասխան գիտելիքներ եւ կրթվածություն եւ դաստիարակություն, ապա սրանք պարզապես փողոցից եկած շատ ավելի, նույնը, ասում եմ, իշխանությունը, պատմությունը կրկնվում է պարզապես նոր գալարի վրա, հա, սա հիմա ուղղակի մեկ գալարներ իջնում են, եթե ուրիշ երկրներում կարող բարձրանում են այդ գալարաձև զարգացումը պատմության, ապա մեզ մոտ հակառակ իջնում է։ Հիմա դրա համար իհարկե սրանք ուրեմն պատրաստ են եւ ամեն ինչ մոռանալ եւ ցեղասպանություն մոռանալ եւ պատրաստ են ոչ միայն Կարսի։ Կարսի պայմանագիրը չարյած փոքրագույնն է։ Սրանք գնալու են Ալեքսանդրոպոլի պայմանագրի վերահաստատման։ Կգա օրը, սրանք գնալու են Ալեքսանդրոպոլի պայմանագրի վերահաստատման։ Այո, Կարսը, Կարսը հենա բան Ալեքսանդրոպոլի համեմատ պարքեր, չէ՞, երբ որ համեմատում ենք։ Այդպես որ դրա մասին է պետք մտածել։ Ամեն դեպքում Լիպարիտյանն ասում է, Թուրքիայից վտանգ այլևս չկա։ Ի վերջո մենք ունենք վտանգ, թե չունենք։ Իսկ Լիպարիտյանի համար Թուրքիայից երբեք վտանգ չկա, որտեղ Լիպարիտյանի համար այն, որ Թուրքիան կգրավի Հայաստանը, այն, որ ասենք Թուրքիան գրավեց Արցախի մեծ մասը, դա վտանգ չի։ Լիպարիտյանի համար դա վտանգ չի։ Լիպարիտյանի համար վտանգ, ասենք, Թուրքիան կարող է գրավել Զանգեզուրը, իրանց ասելու Զանգեզուրյան ինչ միջանցքը, հա։ Իրանց համար դա վտանգ չի։ Իրանց համար վտանգ ուրիշ է, իրանց համար վտանգը Մոսկվան է։ Իրանց համար վտանգ ազգային գաղափարախոսությունն է։ Իրանց համար վտանգը Հայաստանի ինքնիշխանությունն է, այ դա իրանց համար վտանգ է։ Իսկ որ Թուրքիան կգա դառնատեր, դա իրանց համար վտանգ չի, դա իրանց համար հարազատ մնչավայր է։ Հարազատ ՆԱՏՕ-յական ամերիկյան միջավայր է, որի համար իրանք իրենց կյանքն են դրել վերջապես, որպեսզի դա այդպես լինի։ Կյանքն են դրել այն առումով, որ կյանք են ասկացրել այդ թերադրանքի ներքո, ստանալով դրա համար բարիքներ, գրանտներ, ուրեմն կյանքի վայրկներ եւ այլն։ Պարոն Բաբախանյան, այսօր տեղի ունենում հայաստանյան ներքաղաքական կյանքում իրենց մեկ գործընթաց, խոսքը մարդու իրավունքների պաշտպանի, թե այսպես ասած հաստիքի մասին է, ազգային ժողովում ներկայացվեց նոր ՄԻՊ-ի թեկնածուն, նա արտադրության փոխնախարար Քրիստինե Գրիգորյանն է։ Հասարակության մեջ հեղինակություն վայելող անձ պիտի լիներ այդ պաշտոնը, համենայն դեպս միշտ այդպես է, հա, ասվել։ Հիմա անձը ու մասին երևի թե փողոցում շատ քչերը գիտեն։ Ինչ կասեք այս թեկնածության վերաբերյալ։ Կասեմ այն, ինչ որ Հայաստանում տեղի ունենում վերջի, ուրեմն այս լակոտոկրատիայի շրջանակում, այսինքն երբ որ լակոտները գրավեցին իշխանությունը, ամեն ինչ գնում է լակոտոկրատիայի բանով, օրենքներով, հա, օրենքները դրանք ուրիշ են։ Ընդհանրապես մարդու իրավունքների պաշտպանը ինչ պետք է անի։ Մարդու իրավունքների պաշտպանը պետք է լինի հայտնի իրավապաշտպան, որը գնում է օգնում է ուրեմն վատ վիճակում հայտնված մարդկանց, ում ճնշում են, ում բանկը խլում է մեկի տունը, ոստիկանը մեկին քցում է փողոցում ոտի տակ, ԱԱՑ-ն ինչ-որ մարդկանց փորձում է ճնշել, հա, մարդիկ շատ անգամ ուրեմն դատարանները անօրինական ինչ-որ սեփականություն են վերաբաժանում կամ խլում, հազարավոր խնդիրներ կան, մարդը շատ անգամ ուրեմն չունի աշխատանք եւ սոված վիճակում են երեխաները, երեխաները չունեն կրթվելու կամ մշակութային ուրեմն զարգացում ստանալու հնարավոր, հազարավոր խնդիրներ են մարդու իրավունքների վերաբերյալ, հա։ Հայաստանում այդ խնդիրները չղարկված են։ Կա ինչ որ Քրիստինե, Քրիստինե ասացի, Քրիստինե։ Ո՞վ է Քրիստինեն։
Ինչ է դա բաբշի Իրանից ներկայացնում։ Երկու դրվագով բավական հայտնի է պարոն Բաբուխանյան, Լանզարոտե կոնվենցիան, հա, ինքն է ներկայացրել ազգային ժողովում եւ նաեւ Ստամբուլյան կոնվենցիան ընդունելու հարցում էր բավական ակտիվ, ժամանակին դիմումներ էր ներկայացնում միջազգային կառույցների խորհրդատվությունը։ Եկանք հասանք, որ Քրիստինեն սորոսական, սովորական, սորոսական մի երևույթ է։ Հա, սովորական, սորոսական, ինչպիսին շտամպով կարած, բերել են, լցրել են Հայաստանը, ոչ կենսագրություն ունեն, ոչ ոչի բան չունեն, բայց ունեն սորոսական կատարածուի, ուրեմն այդ հնարավորությունը կամ ուրեմն թույլ են տալիս իրենց այդպեսին լինել։ Իսկ դուք լսել եք, որ Քրիստինե կլինի, Մարինե կլինի, չգիտեմ ով կլինի, դրանք գնացել են մի հատ խեղճ մարդու կողքը կանգնել են։ Լսել եք, որ գնան ինչ որ մի հատ աղքատ մարդու կողքը կանգնած լինեն։ Լսել եք, որ մեկին անարդար վերաբերվեն, այս մարդիկ գնան լսել։ Չէ, այդպես մարդ, այդպես բան չկա, դրանց պետ չի, ասում են, այս ով են, այս քյասի մասիվները, պողոսները, հա, մենք սրանց հարիվացրեցինք իրանց լոգիկայով եւ տերմինալոգիայով, հա, գլխարկները հագցրեցինք են դուխով, ճակատին գրեցինք, ասեցինք դե գնացեք քշեք առաջ, քանդեք երկիրը, լավ արեցինք, հիմա մենք սրանք ով են, որ մենք դրանց պաշտպանենք, հա, սրանք ով են, սրանք աղբ են մարդկային։ Այ մենք սորոսականներս։ Մենք պետք է, ինչպես Լենան Ազարյանն էր ասում, շատ ուրիշներն էին ասում, հա, մենք պետք է վայելենք այս կյանքը։ Հա։ Եվ ինչի աշվին, ինչ երկրի աշվին, ոչինչ, երկիրս որն է։ Հա, ժողովրդի աշվին, ոչինչ, ժողովրդս որն է։ Սա է, հասկանում եք, Հայաստանում ոչ մի բան իր տեղում չի։ Ոչ մի բան։ Քաղաքական դիսկուրսն էլ իջել է հայհոյանքի մակարդակի, հիմա շատ ակտիվ այս հարցն է հա քննարկվում, որովհետև սոցցանցերում մի վիրավորանքի համար, այսպես ասած, մի անգամից ոստիկանություն են տանում, ձերբակալում են, կալանավորում են եւ փայլուն գործում է, այսպես ասած, գործտալու ինստիտուտը։ Արդյոք քաղաքական, այսպես ասած, քննադատությունը, դիսկուրսը արդեն հասել է ճկլասի, այսպես ասած։ Գիտեք, ելեմ ասում, երբ որ գալիս է երկրի ղեկավարության մեջ մարդ, ասենք գալիս է վարչապետ մեկը, որը ամբյոնից ասում է, ես քվանշ եմ տալիս, չգիտեմ ինչ, ասում ես, եթե մարդ այդպիսին է, եթե դուք լսում եք վարչապետի ինտելեկտուալ մակարդակի դրսևորումները, հա, կարծում եմ, որ այդ մակարդակը պարզապես գոյություն չունի, իսկ չեկլասներ կա, դրանից ի՞նչ է, ճեից հետո ամենաներքևն է, արդեն բանի, ֆեյ-կլասը, հա, խնդիրը հետևյալն է, եկել են մարդիկ, ովքեր բացարձակապես իսպառ հեռու են որևէ ինտելեկտուալ մակարդակից, կրթական, դաստիարակչական, հոգևոր զարգացում եւ այլն, այտենց բաներ չկա, հա, եկել են մարդիկ, ովքեր բացի սպառողական, այսինքն զուտ ստամոքսա սեռական բավարարվածությունից ուրիշ բանի մասին չեն մտածում։ Հիմա դուք այդ մարդկանց ու այդ մարդկանցից սպասում եք բարձր ինտելեկտուալ զրույց, ոչ իհարկե։ Դուք ուզում եք, որ այդ մարդիկ արիստոկրատ դրսևորումներ ունենան։ Իհարկե ոչ, հա։ Գիտեք ինչ, երբ որ սրանց բերում են իշխանության, այն փողոցում, որ սենց կա, ինչ է, վայրահաչող ինչ որ սենց կենթանիների նման բաներ, որ թռնում էին մարդկանց վրա, ասենք, որ գալստուկով մարդ էին տեսնում, թռնում էին, ասում էին, «Ահա, բան, ինչ ես դու գալստուկ հակել, բան»։ Հա, այդ սրանք են բերել սրանց, որտեվ իրար նման են։ Հա, ասում եմ, երբ որ ես ասում էին փողոցում ինձ այն օրերին, երբ որ հեղաշրջում էին անում, այդ ուրեմն Նիկոլա Պաշտները, ասում են, եթե որ գալստուկով մարդ եմ տենում, ուզում եմ մեջտեղից սենց ճղեմ, հասկանում եք։ Բայց իրանք բերեցին հայհոյանքը, վիրավորանքը, բայց հիմա երբ իրենց են պատասխանում, միանգամից վարում են։ Այսինքն հարց է, ու ես ընդհանրապես դեմ եմ։ Գիտեք ինչ, սոցցանցերում հայհոյանքը, հա, էլի ցույց է տալիս ցավոք սրտի մեր ժողովրդի այսօրվա զգալի մասի կրթվածության եւ ուրեմն դաստիարակության մակարդակը, որը ճիշտ ասած այդպիսի մակարդակով մենք հեռու չենք գնա։ Պարզ է, որ դա անթույլատրելի է, դա խոս չկա, բայց ստացվում է, որ կարելի է հայհոյել բոլորին, բացի իշխանավորներից, այդ դա չեմ հասկանում, ոնց թե, եթե դուք շատ լավ է պայքարեք հայհոյանքի ատելության քարոզի,
ուրեմն մամ ընդհանրապես քիչ թե շատ մակարդակը պետք է բարձրացնել, արդեն ուղակի մենք իջել ենք պապուասների ինչ որ մակարդակի, հասկանում եք, շուտով հակնելու ենք այդ պապուասներին թելերով շորերը եւ նիզակներով վազվզելու ենք իրար հետևից, որպեսզի մեկս մյուսին սպանենք։ Այ իհարկե պետք է պայքարել կրթվածության համար, սոցցանցերում քիչ թե շատ ուրեմն բարեկիրթ մթնոլորտի համար եւ այլ, այո, բայց ով է ստեղծում ֆեյքերը, իշխանությունը, ֆեյքեր, որոնք հայոյում են, ով է ստեղծում, ով է ինքը հայոյում, ով է ասում մուրճը կվերցնեմ կխփեմ գլխներիդ, ով է ասում վնգստացնող դատավորներ, ով է ասում, չգիտեմ, մի խոսքով հիմա չեն կրկնելու այդ մարազմը, որը դուրս է տալիս Նիկոլը եւ իր այդ շրջապատը, հա, եւ նույն Հայկոն, որը էշեշ բան արեց, ազգը պարակտեց, հա, Սև Սպիտակի համար ինչի՞ պարակտեցիք Սև Սպիտակի, որ ծախեք Արցախը, չէ՞, բայց դրա համար պարակտեցիք, բայց ինչի՞ պարակտեցիք, ինչի՞ սարքեցիք Սպիտակ Սև, հետո իրար սկսեցիք բախել, ինչի՞ փոխանակ ազգը մի ճակատով գնա թուրքի դեմ, դուք այդ մի ճակատը կիսեցիք, իրար դեմ բան արեցիք, հասցեցիք վերջնական շատ ծայրեր արճակատման, ինչի՞ համար արեցիք, որ Արցախը հասցնեք, սենց տակ գնա էլի։ Եվ Հայկոն, այդ նորից եկանք դրան, այդ դրա գաղափարախոսներից եւ առաջի ասողն էր, Սև Սպիտակ առաջի մարդը, որ ասեց, դա Հայկոն էր։ Հիմա այդ Հայկոն, չգիտեմ, իրան ավտոբուս են բերում, հետո հարամանի քո ավտոբուսը, որ այդ ավտոբուսը բերում ես 5 հատ ավտոբուս, բայց Արցախը կորցրեցինք, հասկանում եք, հիմա դրա համար Մի վախեցեք, պետք է մենք իշխանավորներին ասենք, հա, որ ձեզ հայոյում են։ Այդպես արեք, որ մթնոլորտը փոխվի, եւ դա ձեզնից է գալիս, հայոյանքն էլ է գալիս ձեզնից, այդ պլինտուսնի մարկարդակն էլ է գալիս ձեզանից։ Եվ ամենակարճ ճանապարհը այդ ամենից դուրս գալու, իհարկե, այս ցինիկ, անհայրենիք, անգրագետ, անմակարդակ մարդկանց հեռացնելն է ասպարեզից։ Պարոն Աբուխանյան, տարվա ավարտին մնացել է ընդամենը մի քանի շաբաթ, և հիմա միայն դիմադրության շարժումը փորձում է, այսինքն, փողոցային ակցիաներ սկսել, այսօր արդեն տեղի ունեցավ մեկ ակցիա, և ըստ էության հիմնական օրակարգը հետևյալն է, հա, վերջերս ընդամենը ընտրված դիմադրություններով ընտրված քաղաքապետերին, ավականու անդամներին, քաղաքական գործունեություն ծավալող անձանց կալանավորման վերաբերյալ է, բռնաճնշումների և հետապնդումների, որոնք տոտալ իրականացվում են քաղաքական գործիչների նկատմամբ, արդյոք հաջողվելու է մինչև տարեվերջ որևէ, այսպես ասած, օրակարգ թելադրել փողոցում, և ընդհանրապես ինչ կասեք այս տեղի ունեցած հետապնդումների մասին։ Սկսենք նրանից, որ մենք մեր հաղորդումներից վերջերս խոսեցինք այդ դիմադրությունների մասին, որ ընդդիմությունը փոխանակ, ուրեմն, քաղաքական ճակատ ստեղծեր իշխանությունների դեմ, իշխանությունների վրընդելու նպատակով, եւ դեկտեմբերի 5-ին, որը պրակտիկապես ամբողջ Հայաստանով անցկացվեցին ընտրություններ, դեմ դուրս գալ միասնական ճակատով եւ ասել իշխանություններ կորչեք, անդիմությունը սկսեց էլի քաշքշել աթոռներ, աթոռների ոտքեր, աթոռների ոտքերի տակի կեղտը, որպեսզի իրար սկսեն բան անել, էլի, այսինքն, ում ոտն է այս աթոռի ոտը, ում ոտն է մյուս ոտը։ Այն, ինչ որ արեց ընդդիմությունը, հերթական անգամ հիասթափեցրեց ընդդիմադիր տրամադրություն ունեցող քաղաքացիներին, որովհետև, գիտեք ինչ, հա, լավ, ասում են, այ, մենք տեսակ, մենք ընդեղ Վանաձորում, բան եւ այլ եւ այլ, տեսակ ինչ եղավ, որովհետև դու կարող ես 2-3 կետ այս ամբողջ քարտեզի վրա ինչ որ մի ոչ իշխանական, այլ ընդդիմությունը չգիտես, ընդդիմությունը ընդդիմություն չէ, այն ինչ որ անուններ են գրած, Պողոս Պողոսյանի դաշինք, Կիրակոս Կիրակոսյանի դաշինք, ով է, ինչ է, ինչ է ուզում, դա ավելի լավ է, թե ավելի վատ է, քան ասենք Սերոբ Սերոբյանի դաշինքն է լավ, թե Կիրակոս Կիրակոսյանի դաշինքը, հիմա ինչ իմանաս, ով է իրանցից լավ, հա, հիմա դա թողնենք, այսինքն ընդդիմությունը թույլ տվեց, որ իշխանությունը նաև տեղական ընտրություններում վերարտադրվի, հիմա միտումնավոր թույլ տվեց, կամա, ակամա, չգիտեմ, թողնենք դա, հա, հետո էլ տեսա, որ նույնիսկ մի երկու տեղեր, որ հաղթեց, այդ մարդկանց հիմա սկսեցին հետապնդել, հա, հիմա իշխանության վարվելակերպը մեզ համար ընդհանրապես տարօրինակ բան չկա, իշխանությունը մշտապես եղել է տոտալիտար,
հա կա ժողովրդավարական, հա կա օրինական, եւ բա այն որ Նիկոլը վազվզում էր այն բանով, չագուճը ձեռը, հա, բա ինչ համար էր վազվզում, ասում էր, ով որ գլուխը կբարձրացնի, կխփեմ, չէ։ Հիմա ինչ որ միտեղ այս ամբողջ ընտրություններում ընդդիմությունը գլուխ բարձրացրեց, դե պարզ չէ որ պետք է խփի, հա։ Այլ բան է, որ այսպիսի տոտալիտար, հա, այսպիսի դիկտատորական, հիստերիկ դիկտատորական բաներով, մեթոդներով աշխատող իշխանությունը հանգարց ամերիկացիները հրավիրում են ժողովրդավարության գագաթնա ժողովին, հա։ Այսինքն ինչ է, ձեզ թվում է Ամերիկայի դեսպան այստեղ կույր է, ապուշ է, չի հասկանում ոչի բան, չի տեսնում ոչի բան, իհարկե տեսնում էլ է, լսում էլ է, հասկանում էլ է, բայց այնտեղ նպատակ կար, նպատակ կար այս դիկտատորիկին, փոքրիկ դիկտատորիկին, հա, իրեն նախ ձմերուկներ դնել թևերի տակ, եւ երկրորդը իրեն շուրտալ ռուսների դեմ, ասել դե հիմա քշի, քշի առաջ, մինչեւ գլուխդ կջարդեն, հա, այ դա է, իսկ այն որ սրանք ուրեմն ինչի մենակ այդ բեռնոցին է, բա նայեք առավոտը մարդը զարթնում է, առավոտը զարթնում է, սկսում են տուգանքները, մեկ ավտոմեքենան, չգիտեմ ես սա, սխալ տեղ է կայանել, բայց ոչի բան չեն անում, որպեսզի քաղաքում նորմալ ուրեմն կայանատեղիներ լինեն, չգիտեմ սրա համար տուգանք, նրա համար տուգանք, ուրեմն ստեղ քրեական գործ, ստեղ ադմինիստրատիվ գործ, ստեղ բան, ստեղ առավոտը զարթնում ես, մինչև երեկո, այնքան բացական բան, ինչի համար է դարում, շատերը դրա վրա փող են աշխատում, բայց ընդհանրապես նման վերաբերմունքը ժողովրդին արվում է այն ժամանակ, որ ուզում են, որ ժողովուրդը շուտ դատարկվի երկրից, շուտ դատարկվի, պլյուս հատուկ մարդկանց հանդեպ, հա, մենք ուրեմն մի քանի օր առաջ պարզեցինք, ուրեմն որ թերթի, հա, իրավունք թերթի հաշիվներից ինձ ուրեմն մոտեցան խմբագի, ասում եք այդ թերթի հաշիվներից գումար է անհետացել, այսինքն ոնց, պարզվեց, ուրեմն անմիջապես պատերազմից հետո Ալենը, հա, որը ուրիշ բանի գործ չունի, հա, իրավունք թերթին տվել էր դատի, գաղտնի դատեր անցկացրել, և գաղտնի, ուրեմն ըստ էության գողացել են մեզանից փող, հա, թերթից գողացել են փող, հա, կամ հաջորդը, գալիս է թուղթ, ասում են, պարոն Բաբուխանյան, դուք ունեք հարկային պարտավորություն, ի՞նչ հարկային պարտավորություն, պատերազմի ժամանակ ներմուծել եք Ռուսաստանից օգնություն Արցախի համար և տարել եք Արցախ, դրա համար պետք է հարկ տակ, ինչի համար է դարում, ասեք լավ, ապուշ են, դեբիլ են, դեգեներատ են, հա, ասենք, թուրք են, չէ, այսինքն սա ամեն ինչ իր հերթին, բայց կա մի նպատակ, ամեն ինչ անել, որպեսզի Արցախը ընդհանրապես զրկվի օգնությունից, այսինքն եթե բոլորը իմանան, որ եթե դու օգնություն ես տանում Արցախ, դու դրանից հետո ստելու ես հետապնդվել, քեզ անդադար հետապնդելու են, քեզնից փորձելու են ինչ-որ մի վնաս տալ քեզ, եւ Արցախ մի տարեկ օգնություն, դրա համար է Նիկոլը սա անում, միակ նպատակը Նիկոլի, որպեսզի Արցախը վերջնականապես մոռանա հայ ժողովուրդը, վերջնականապես, անգամ մի շիշ ջուր չտանես ընդեղ, եթե մի շիշ ջուր տարար ընդեղ, դուք հետապնդվելու ես, հասկանում եք, սա է խնդիրը Նիկոլի, բա ոնց կլինի, որովհետև իրենց պետք է այն փողերը, որ սփյուռքը ուղարկեց Արցախ չհասավ, չէ, չգիտեմ ուր գնաց կորա, այնքան փող եկավ, այնքան օգնություն եկավ, այնքան, ես որպես ղրիմի ներկայացուցիչ համայնքից մի քանի մարդ դիմեցին ինձ, ասեցին, մենք չենք վստահում իշխանությունը, ուզում ենք քեզ տանք, հա, օգնություն եկել է սահմանին, բայց չէ, փոխանցեք պաշտպանության նախարարություն, ասում ենք, չենք վստահում, դե լավ, փոխանցեք ԱԻՆ-ին, չենք վստահում, հա, դե լավ, հա, դե լավ է, հետա, որ դե որ չես վստահում, դե արի հարկեր, արի քեզ մենք հետապնդենք, այն փողը, որ ժողովուրդը ուղարկել էր Արցախի համար, ինչի գնաց, մի մասը չգիտեմ ուր գնաց, մի մասը գնաց բյուջե, որով Նիկոլը իրա Նիկոլիկներին տալիս է պրեմիա, ավտո, այն Ալենին առան չգիտեմ ինչ, հա, բա դրա համար են անում, չէ, բայց ժողովուրդը տալիս էր, որ Արցախում կռվեն մեր զինվորները, ուտեն, բան անեն, բրոլին ժիլետ ունենան, սաղավարտ ունենան, Նիկոլ, դուրս էր գալիս, ասում մեր ժողովուրդ, սաղավարտ ունեք տանը, կասկա ունեք, հա, բերեք այդ կասկան, տվեք մեր ժողովուրդին,
Դու գետինը մտնեիր, այդքան եկելա փող, ինչի՞ չնվեց իր առներ այդ կասկան տայրը զինվորին։ Որովհետև էլ եմ ասում, սրանց նպատակը Արցախի մասին, ի՞նչ, սրանք բանի մեջ չէ՞ որ ռուսը եկավ փրկեց Արցախի այդ մնացած մասը։ Ասում ես, ինչ նախատեսել։ Ո՞նց եկավ փրկեցը։ Հենա մտնում էին, ջարդում էին, պրծնում էին, հետո ասում էին, ռուս, դու ինչքան վատնես, դու չեկար, բան, սենց, սենց, հա, որ այդքան վատնես, վեր կաց այդ բազա, մազա, հանի, մենք տարվեինք Թուրքիային, տարվեինք, հիմա տարվում են, չէ, տարվում են, հա, ուղղակի Արցախի մի մասը փրկվեց, հիմա ասում են այդ Արցախի մասին մոռացեք, պաշտոնյաներ մի գնացեք, օգնություն պետք չի տանել, զինվոր չենք տա, զենք չենք տա, այս չենք տա, այն չենք տա, դու ջանդամը տակ, ռուսը եկել փրկելա, գնացեք Թուրքին ծառայեք, Թուրքի հետ ողջագուրվեք, հա, Թուրքի հետևը պաչեք, վսյո, պրծավ։ Այս գործոնարար ընթացքը կանխելու հնարավորություն այլևս այս տարի կա, թե մնացած պայքարը շարունակվելու է 2022 թվականին։ Ուրեմն գիտեք, որպեսզի կանխես, ասենք Նիկոլը դուրս գա, Ալենին գա, Ալենը դուրս գա, մի ուրիշ բան գա, հա, ի՞նչ տարբերություն, ես մի, ի՞նչ հա, ես ծաղրացու Հայկոն գնա, չգիտեմ ով գա, այն մեկը դուրս գա, չգիտեմ, ես մի միպը գնա, այն ինչ էր, Քրիստիներ, Մարիներ է դիգա, հա, վերջը, ի՞նչ տարբերություն, սրանց մեջ, ի՞նչ տարբերություն, այդ բջիջների մեջ, ի՞նչ տարբերություն, ով որ գա, պտի ասի ինքը ինչ ա ուզում, կամ ընդդիմություն, այսօր ասում եմ, մենք ընդդիմում, եկեք միավորվենք ազգայինի շուրջ, ազգայինը որն է այդ օր, դու գիտես ազգայինը որն է, կամ քո համար ազգայինն է սա, մյուսի համար այն է, մեկը սիրում է ջերմուկ, մեկը սիրում է լիմոնադ, ի՞նչ եք անելու, տնտեսությունը ո՞նց եք զարգացնելու, կրթությունը ո՞նց եք զարգացնելու, առողջապահությունը ո՞նց եք, դուք պատկերացում ունեք, միավորվենք, բոլորս միավորվենք, ի՞նչը միավորվենք, հայ ժողովուրդը 5000 տարի ուզում է միավորվի, մենակ բաժանվում է ու հող էր կորցնում, ի՞նչը միավորվենք, միավորվելը, երբ որ պետք էր միավորվել, չէին միավորվում, միավորվելը պետք է ընտրությունների ժամանակ ստեղծել դաշինք, բոլորդ գնացիք առանձին առանձին, ստեղծեցիք այն մի ընտրությունների ժամանակ, զրոներդ շարվեցիք, սենց, զրոների շքերթ էր, հա, զրոներ, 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 հիմա այս զրոները ստացած, այսօր էլ ասում են, եկեք միավորվենք, հիմա էլ գնացին բան, ինչ էր, տեղական ընտրություններ, էլի ստացան, լավ, զրո չստացան, մեկ, մեկ, երկու, իրեք, հա, հիմա էլ են միավորվում, ու՞մ հետ եք միավորվում, ինչի համար եք միավորվում, ես ոչ մեկ էլ չեմ ուզում միավորվում, ես ուզում միավորվեք գաղափարի շուրջ, գաղափար կա, գաղափարի շուրջ միավորվենք, մենք ասում ենք գաղափար, դուք էլ ասեք գաղափար, ոչ մեկ գաղափար չի ասում, բոլորը ասում են սա վատնա, ես լավն եմ, այ Նիկոլը շատ վատ, գիտեմ որ Նիկոլը շատ վատնա, վատից վատնա, վատից վատից ամենավատնա, մենք գիտենք, նորություն տեղ չկա, հա, Փառք Աստծո, այն շատ-շատերը, ովքեր այսօր ասում են Նիկոլը վատնա, 18 թվականի մայիսին ծափ էին տալի Նիկոլին ու պաշում էին Նիկոլի հետևը, այն ժամանակ երբ որ ես ազգային ժողովում Նիկոլի դեմ էի դուրս գալիս, դեմ էի քվեարկում և իմ տան վրա գալիս են տարբեր շշաներ ու կենդանիներ ու փորձում են հարձակվել, իսկ սրանք այսօր այն ժամանակ Նիկոլի հետևն էին պաչում, չէ, բռնել էին Նիկոլին, հետ բանը Նիկոլի հետևից գնում էին, որպեսզի պաշտոններ, մարզպետներ, մինիստրներ, դեպուտատներ, այս վարչության պետեր, այսօր ասում են Նիկոլը վատն է, եկեք միավորվենք, այտենց չի, միավորվել պետք է գաղափարի շուրջ, ասեք, այ միավորվում ենք, որ խմենք այս ջուրը, ով ուզում է բերեք միավորվենք, խմենք այս ջուրը, կամ այն մյուսները ասում են, չէ, միավորվենք, որպեսզի, չգիտեմ, այն մի ջուրը խմենք, ուրիշ բան, ես սիրում եմ ջուր, ես կգամ ջուր խմողների թիմ, դու սիրում ես լիմոնադ, դու կգնաս լիմոնադ ուկ, մենք բանավիճենք, որն է լավ, որն է ճիշտ, որն է մեր երկրի համար կարևոր, որը կբերի դրական արդյունքների, ինչպիսի բացական հետևանքներ կան այս կամ այն ծրագրերի մեջ, ոչ մեկ ծրագիր չի ասում, մենք ասում ենք գնանք Ռուսաստան, Բելարուս, Միութենական պետության մեջ, դառնանք երրորդ պետություն, մենք ասում ենք կոնկրետ, ուրիշները թող ասեն, այսինքն այդ որ ասեմ միավորվենք, ազգայինի շուրջ, որն է ազգային, ես գտնում եմ, որ ամենաազգային կուսակցությունը սահմանադրական իրավունք միություն կուսակցությունն է, ամենաազգային,
ոչ մի անգամ ոչ ծախվել ենք, ոչ վերավաճառվել ենք, ոչ սրան ենք ծառայել, ոչ նրան ենք ծառայել, իմացել ենք մեր գաղափարական գիծը, եթե եղել ենք դաշինքներում, դաշինքներում պահել ենք մեր գաղափարական գիծը, Նիկոլի գալու ասել ենք ոչ, հա, ոչ մինիստր ենք ուզել, ոչ պաշտոն ենք ուզել, ոչ չգիտեմ ինչ։ Հիմա ես գտնում եմ ամենագաղափարական, ամենազգային կուսակցությունը մենք ենք։ Եվ դա կարողանում է ապացուցել մեր անցյալ 32 տարվա քաղաքական փորձով, հա։ Հիմա միշտ կարող եմ մտածում եմ ինքն է ամենազգայինը, չգիտեմ։ Մեկի համար ազգայինը մի բան է, մյուսի համար ուրիշ։ Դրա համար այդ չեկլասը նաև այստեղ է գալիս, որ չեկլասը, դիսկուրսը, չեկլասը, ոչ մեկ գաղափար չի ասում, ոչ մեկ ծրագիր չի ասում, իդեա, բան, ոչ մի բան չկա։ Հա, դու լավն ես, ես վատն եմ, դու լավն ես, դու ես եմ լավը, դու ես վատը, եւ այսպես, հա։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Ես նաեւ շնորհակալ եմ։